Պատրաստ եք, որ Հայաստանը Թուրքիայի առաջադրած 4 նախապայմաններ ընդունելու գնով կարգավորի հարաբերությունները Թուրքիայի հետ։ Ոչ։ Պատրաստ չեմ։ Ես դեմ եմ։ Բայց իշխանության ներկայացուցիչները հայտարարում են, որ պետք է հարաբերությունները կարգավորել տարածաշրջանում խաղաղություն հաստատել։ Ես նոր իշխանություններին չեմ ընդունում։ Դրա համար է իրանք ինչ անում են ի վնաս Հայաստանի։ Դրա համար ես իրանց բացարձակապես ոչ ասասներն եմ լսում, ոչ էլ իրանց ընդունում եմ, Նիկոլն էլ դավաճան է։ Դեմ եմ իշխանությունների վարած թուրքամետ քաղաքականություններից, մանրամասնել անիմաստ։ Դա իրենց կարծիքն է, որ ես կտրականապես մերժում եմ։ Խաղաղությունը պետք է պատվաբեր լինի, ոչ թե հակառակ։ Ես Թուրքիայի անունը առհասարակ լսել չեմ ուզում։ Ղալատ են անում։ Ղալատ են անում։ Թուրքիա հետ ինչ է, պայմանագիր կապենք կամ ինչի համար կապենք։ Չեմ ողջունում։ Թուրքը մնում է թուրք։ Ես այդ կարծիքին եմ։ Դա սխալ է, այսքան բաներից հետո։ Ես հասկանում եմ, որ մեր ժողովրդը մտածում է մեծ ամասնությունը, քանի որ կներեք դեգրադացված, ախելքը մի քիչ լավ չի աշխատում։ Այնվաղ ամեն ինչը Թուրքիայի ապրանքը է ժանգալ, բայց այն ժամանակ ուրիշ ժամանակն է, այսքանից հետո ոնց գալ, էլ չեմ ասում, որ հոմենակ ապրանքը չի, դա նշանակում է Թուրքիայի ամեն ինչը ներդրվում է Հայաստան։ Տես եւ գաղափարը, տեղից է հայերը թուրքական երաշխություն շատ են սիրում, հիմա ամեն տեղ թուրքական, դես ես դեմ եմ, դա մայո մնենի։ Մեր իշխանությունների ասացները ես չեմ ընդունում, մանավանդ հաշվի առնելով, որ իրենք ներքին թուրքեր են։